կենսաթոշակը նաև վճարում է կենսաթոշակառուի տված և նոտարի կողմից զավերացած լիազորագրով։ Եթե լիազորագրով կենսաթոշակ նշանակելու մասին գրավոր դիմումը և լիազորագիրը ներկայացում է կենսաթոշակ նշանակող ստորաբաժանում։ Վերալիազորման կարգով տրված լիազորագրով կենսաթոշակ չի վճարվում։ Սիմվորական ուսումնական հաստատությունում սովորող, քրեակատարողական հիմնարկում պատիժը գրող կամ հոգեբուժական հաստատությունում բուժվող կենսաթոշակառուի կենսաթոշակը վճարվում է նաև տվյալ կազմակերպության ղեկավարի վավերացրած լիազորագրով։ Կենսաթոշակը լիազորագրով անընդմեջ կարող է վճարվել 12 ամսից ոչ ավել ժամանակահատվածում, սկսած կենսաթոշակը լիազորագրով վճարելու ամսից, բայց ոչ ավել, քան լիազորագրի գործողության դադարենը։ Լիազորագիր տալու ամսան հաջորդող 12-րդ ամսից հետո տվյալ լիազորագրով կենսաթոշակ չի վճարվում։ Կենսաթոշակ վճարելը լիազորագրով չի վերսկսվում բացառությամբ այն դեպքերի, երբ կենսաթոշակառուն պատիժը գրում է քրեակատարողական հիմնարկում կամ բուժվում է հոգեբուժական հաստատությունում։ Կենսաթոշակ վճարելը լիազորագրով դադարեցվում է սահմանված ժամկետները լրանելու դեպքում կամ կենսաթոշակառուի գրավոր դիմելու դեպքում։